Այս օրերին Սփյուռքն Արցախի կողքին կանգնեց ยุโรվի աշխարի տարբեր երկրներում կազմակերպեցին ցույցեր։ Մեր հայրենակիցները դատապարտեցին ադրբեջանական վայրագությունները, զորակցություն հայտնեցին Արցախին ու դարձրին բավական լուրջ նախազերծություններով։ Իհարկե, ադրբեջանցիները եւս փորձեցին հետ չմնալ։ Լոնդոնում հայստանի դեսպանատան մոտ նրանք փորձել են հակահայկական միջոցառում կազմակերպել, որն անհաջողությամբ ապավտվեց։ Մեծ Բրիտանիայում ապրող մեր հայրենիացները տարբեր կողմեր ողնակող པ་ստարներով շտապել են դեսպանատան մոտ։ Ադրբեջանցիները բավական ագրեսիվ են եղել ու չեն ենթարկվել են ոստիկանության հրահանգներին, մինչդեռ հայկական համայնքը ցույցի ընթացքում դրսևորել է զսպվածություն, վճռականություն եւ կազմակերպվածության բարձր մակարդակ։ Ադրբեջանցիները պարզվում է բավական լարված են նեվ բրիտանական մամուլի նկատմամբ։ Ադրբեջանական կողմին չապաշտանող հրապարակումներից հետո Ստոփ Ալիև այս կարխախոսներ 파րիզում Ադրբեջանի դեսպանատան Շենքի արջև համախմբել հարյուրավոր ֆրանսիահայերի Դաշնակցության նոր սերունդ երիտասարդական միության անդամները դուրս էին եկել փողոց իրենց բողոքն արտահայտելու ադրբեջանի մարդատիած քաղաքականություն ու լեռնային Ղարաբաղի նկատմամբ ագրեսիայի դեմ։ Երիտասարդներն Արցախի եւ հայաստանի հանրապետության դրոշներով Բաքվի քաղաքականությունը դատապարտող պաստառներով եւ վանկարկումներով վկայել են համահայկական միասնականության եւ Արցախին զորակցելու մասին։ Ֆրանսիայի Մեկ այլ քաղաքում Ստրասբուրգում հայ համայնքի 300 ներկայացուցիչներ բողոքի ցույց են իրականացրել Մարտու իրավունքների դատարանի առջև, որից հետո շարժվել են դեպի Ադրբեջանի հյուսատոսարան։ Ստրասբուրգի հայ համայնքը նաև դրամահավաք է կազմակերպել, որից գոյացած գումարը կուղվի вороր զոհված ինձարայողների ընտանիքների կարիքները հոգալուն։ Միջձեռ կողքին այս կարկախոսով Լիբանանի այրակախագի Հայաշատ Բուրջ Համուդի կենտրոնական հրապարակում տեղի է ունեցել Արցախի զորակցական յերիտասարդական խոշոր հավաք։ Դաշնակցության Լիբանանի ուսանողական եւ յերիտասարդական միությունների գազམ་կերպած միջոցառումը մեկնարկել է խաղագում անցկացած Քայլարշավից հետո, երբ փողեի նվագախմբի ուղեկցությամբ տարբեր տարեհի հազարավոր հայեր Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի դրոշներով շարժվել են դեպի հրապարակ։ Սայլ Արգենտինան է։ Տատապարտող եւ ազատ անկախ Արցախ կոչերով Բուենոս Այրեսում ադրեբեջանի դեսպանատան մոտ հազարավոր հայեր են հավաքվել։ Նրանք պահանջել են հարգել Լեռնային Ղարաբաղի հայ ժողովրդի ինքնորոշման իրավունքը եւ դադարեցնել խաղաղ բնակչության դեմ հարձակումները։ Բոսանջելոսում Ադրբեջանի հյուսատոսության արչևտեղի հայրը բազմահազարանոց ցույց են կազմակերպել ընդդեմ Արցախի դեմ ադրբեջանական ագրեսիայի։ Ցույցին մասնակցել է ովելի քան 3500 մարդ, ըլլտվում Ամերիկահայ հայդին երկիչներ դերասաններ։ Ցուցարարները վանկարկել են՝ մենք բոլորս Արցախ ենք, ոչ մի թիզ հող չենք զիջի։ Ինքնաբուխ ցույցը վերածվել է նստացույցի։ Կանադայի հայ համայնքը եւս միացել է Արցախի կողքին լինելու աշխարհաքփյուր հայերի նախաձեռնությանը։ Մոնտրեալի, Լավալի, Տորոնտոյի, Քեմբրիջի եւ Օտավայի մեր հայրենակիցները հավաքվել են Կանադայի ու ադրբեջանի դեսպանատան մոտ։ Բողոքի ակցիան կազմակերպել է Կանադայի հայկական յերիտասարդական ֆեդերացիան եւ Գարու արմեն յերիտասարդական միությունը։ Ցուցի մասնակիցները խստորեն դատապարտել են ադրբեջանական ագրեսիվ գործողությունները եւ կոչ արել Կանադայի իշխանություններին դատապարտել ադրբեջանի քաղաքականությունը։ Գերմանիայի արտգործնախարարության Շենքի դիմաց հայ համայնքի ներկայացուցիչները բողոքի ակցիան Ալիև Մարտաշյան խաղաղություն Ղարաբաղում Գերմանիա արտնացի ծուսապաստարներով նրանք կոչ են արել քաղաքագիրտ աշխարին եւ հատկապես Գերմանիային համարժեք արձագանքել եւ սաստել Լեռնային Ղարաբաղի նկատմամբ Ադրբեջանի ագրեսիան ծույցի մասնակիցները որոնք հավակվել են տարբեր քաղաքներից դրուցիկներ են բաժանել անցորդներին եւ նամակ պատրաստել Գերմանիայի արտգործնախարարին ակցիայից հետո ծուսարարները երթով շարժվել են դեպի Գերմանիայի Բունդեստագ

Ցույցն այև Ամստերդամում, այն կազմակերպել էր Հոյդա Գարեգին նժդեմիությունը։ Մասնակիցները ծածանել են երագրային դրոշները վանկարկելով. Մենք բոլորս Արցախ ենք, ոչ մի թիզ հող չենք զիջի։ Ղարաբաղը Հայաստան է։ Ցուցարարները նաև Արցախուն տեղի ունեցող իր դարձությունների, ինչպես նաև Ադրբեջանի ղեկավարի բռնի գործողությունների մասին տեղեկացնող թրուցիկներ են բաժանել։ Քուվեյթի համայնքի ազգային མ་րմինների ներկայացուցիչների բազմամարտ պատվիրակությունը կանգնեց այդ երկրում հայաստանի դեսպանի կողքին իր զորակցությունը հայտնելով Արցախին Իսկ Սրբոց Վարդանանց Եկեղեցում այսօրերին հերոսաբար զոհված տղաների հիշատակին նվիրված հոկեհանդես տян կազմակերպուել։ Այնուհետև Եկեղեցու բակում բազմամարտ հավաքի մասնակիցները պահանջել են միջազգային համայնությանը դատապարտել ադրբեջանական ագրեսիան։ Թեհրանի հայկական Եկեղեցիներում ծեղի է ունեցել հոկեհանդեսի արարողություն։ Ավելի ուշ արդեն Արաչնորթանի Սուրբ Սարգիս Եկեղեցու մոգում ստորագրահավաք է կազմակերպվել, որի ընթացքում հասարակությունը նվիրատվություններ է արել Արցախին, վստահեցնելով, որ առաջնագծում կանգնած զինվորի կողքին է եւ սկում է իր զինվոր եղբորտիներին ցործած հարազատների հետ։ Մենք եկել ենք այստեղ մեր բյասման ուջուրա, Սուիցտանու, աշկային փոփո, աշվաժուճական հավատքող Prince McMahon makes you make your fun. Դարձած եւ այն մեծ հարվածը, որմեսի այդ մեծ հարվածը հասարոտի դեդին անգլեստուի եկճի։ Հայ համայնքի մեծ ու փոքր ներկայացուցիչները հավաքվել են Նյու Յորքում։ Մակի գրասենյակի մոտ եւ շրջապատել էին ադրբեջանի հյուպատոսության անկյունը, իրանց բողոք ն արտահայտելով ադրբեջանի ագրեսիայի դեմ։ Բողոքի ցույցի մասնակիցները պահանջում էին վերջ դնել ադրբեջանական ագրեսիան եւ ճանաչել Արցախի հանրապետության անկախությունը։ Հայերեն եւ անգլերեն շարունակվան կարգելեն՝ Մարտակերտը հայկական է, Թալիշը հայկական է, Հադրուտը հայկական է, ճանաչեք Ղարաբաղը, ճանաչեք հիմա։ Նյու Յորքյան այցույցի մասնակիցները միջազգային համայնուցэл պահանջում են աճ քչ փակել քաղաքացիական բնակչության եւ երախաների նկատմամբ ադրբեջանի ղիրառած ու ղիրարվող բռնությունների փաստերի վրա։

Մարտաշապետը նաև միացալ նահանգների Մայրաքաղաքում Ադրբեջանի դեսպանատան դիմաց։ Այնտեղ հավաքվել են մի քանի 100 Վաշինտոնա բնակհայր՝ բողոքելու Ադրբեջանի ագրեսիվ քաղաքականության դեմ։ Դաշնակցության տեղի կոմիտեի և Սուրբ Խաչի եկեղեցու նախաձեռնությամբ Stop Aliyev Ադրբեջանական ագրեսիան խաղ բնակչության գնդակոծումները դատապարտող քարքախոսներով ու պաստարներով հավաքի մասնակիցներն իրենց դատապարտող խոսքն են ուղում այթ երկրի դիվանագիտական ներկայացուցչությանը։ Սուրբ Խաչ եկեղեցու հոգաբարձուների խորհրդի ատենապետ Արամ Սարաֆյանը ելույթում շեշտել է, որ ամուր կանգնած են Ադրբեջանի դեսպանատն դիմաց իրենց դատապարտող խոսքը հղելու Ալիևին՝ դատապարտելով ագրեսիվ հարձակումներն ու բռնությունները։ Նա շեշտել է, որ Ամերիկահայությունը ամուր կանգնած է անկախ Արցախի կողքին եւ չինהանջելու այդ պայքարում։ Ցուցի մասնակիցները հիշացրել են, որ ադրբեջանական հարցակումը սկսվել է միջազգային հանգների փոխնախագահ Ջո Բայդենի հետ Ալիևի հանդիպումից կար ժամանակ անց եւ պահանջել պաշտոնական Վաշինտոնից քայլեր ձեռնարկել զսպելու ադրբեջանի հարցակողական գործողությունները։ Միաժամանակ ներկայացուցիչների պալատից նրանք պահանջել են ընդունել կոնգրեսականներ Ռոյսի եւ Անգելի օրեսդրական նախաձեռնությունը որը նախատեսում է զսպել Ադրբեջանի ռազմականացումն ու ամերիկյան բյուջեից ավելի մեծ գումար հատկացնել Արցախի վնասված բնակավայրերը վերանորոգելու համար։ Ավստրալիայի մայրաքաղաք Ամբերայում Ադրբեջանի դեսպանատան դիմաց Հայաստանի եւ Արցախի դրոշներով Ղարաբաղը մերն է՝ Ամոթ Ալիևին պայքար մինչեւ վերջ կոչերով՝ հույդ Ավստրալիայի երիտասարդական միությունը բողոքի իր զաննե բարձրացրել վերջին օրերին Արցախում տեղի ունեցող դեպքերի կապակցությամբ։ Ցույցը սկսվել է տերունական աղոտքով։ Իդեպաիտ դեսպանատան դիմաց էլ հավակվվել էին 30 թուրքեր ու ադրբեջանցիներ, որոնք ամեն կեր փորձում են խոչընդոտել հայերի ցույցը։ Հոյդա երիտասարդական մի union ադրբեջանի դեսպանին նամակ էր պատրաստել, որը սակայն նա չի ընդունել։ Հոյդա դրո կոմիտեի ղեկավարացուցիչ Հայ գայսերյանի բնորոշմամբ, եթե ավստրալիան, որը 1788 թվականին է ձևավորվել եւ քոչվում է երիտասարդ ազգ, ապա 1918 թվականին ծնված ադրբեջանն էլ նորացին է։ Հայդատի հանձնախումբը հանդիպել է Ռուսաստանի դեսպանի և Ավստրալիայի արտաքին գործերի նախարարության ներկայացուցիի հետ։ Իր հերթին Ավստրալիայի Մարսախի հանրապետության մշտական ներկայացուցիչ Քայլար Միքայելյանը ABC ռադիոկայանի տված հartzazrutyunով Ավստրալիայի հանրությունը ներկայացրել է Արցախում ծirox իրավիճակը, իսկ Ադրբեջանական դեսպանատան դիմաց անցկացված բողոքի ցույցին հաջորդել է զորակցեն Արցախին տեղեկատվական երեկոն։ Ich Ballen, was will? Schein, alle Schein! Schein, Schein! Փարիզում կայացած բազմամարդ հանդրահավաքն արդեն երկրորդն էր անցնող շփատվанտացքում։ Այս անգամ բանախոսների տվում են ինչպես հայ, այնպես էլ ֆրանսիացի պետական քաղաքական գործիչներ։ Ստոպալիև միասնական քարքախոսը գրող հավաքին մեջ հայերենակիցները եկել էին երագրուիներով ու արցախի պետական դրոշներով, ադրբեջանական ագրեսիան դատապարտող տարատեսակ պաստառներով։ Ինքան անձը վճեր խանգարել, որ մանուկ թե տարեց հավաքվեին մեկ նպատակի շուրջ՝ զորակցություն Արցախին։ Իսկ Մարսելում տեղի հայկական կազմակերպությունների եւ փող խաղախապետ Վալերի Բուայեի գլխավորությամբ ողոգի ծույցի անցկացվել կանգնեցնել թուրք-ադրբեջանական ագրեսիան կարկախոսով։ Ֆրանսիայի խորհրդարանի պատգամավոր Մարսելի փող խաղախապետ Վալերի Բուայեն եւս մեկ անգամ իր աջակցությունն է հայտնել Արցախին, կոչանելով կանգնեցնել թուրք-ադրբեջանական ագրեսիան ուղղված հայաստանի եւ Արցախի դեմ։ Ապրիլի 2-ից ի վեր ինչ սկսվել են ադրբեջանական կողմի հարձակումները Արցախի հանրապետության դեմ Ֆրանսիացի պատգամավորը սատարում է հայ ժողովրդին եւ փորձում միջազգային համայնության ուշադրությունը հրավիրել Ադրբեջանի սանդարձակ ագրեսիայի վրա։